Lass mich Alexander Melkmian, dann war ein Schicher Jürgen. Im Papier ist ein Wallen, Hartawaya in Galabarum, Hinduja Anuna, geht in da, geht in Kar, Bertiert. Papier ist ein Bertiert. Pasiknir war mit einem Galabar, Bolose geht in Kar. Hayerin Kselin Iran. Im Papier ist dann Zeit geschrieben, Iran. Ein Tag, Papier ist, wo es wohl Haie, Hockey, Gürren Sarke und Gürren an Vanillen, Berti Jettk. Berti Jettk und Niat Jaras Nirunen, Parsik Nirun und Türkei, Hazak wird in Haie, die Vera, Haie, wo man Skott oder wo man Pacheren. Դրանց մեջ մեր գերդաստանը, այսինքն մորը, հորը, քրոջը սպանել են, իմ պապիս, մեծ պապիս, տատիս ավելի շուտ սպանել են, մեծ պապիս, բերել են իր երկու աղբերը ընտանիքներով, մեկ էլ իր ընտանիքը, իր ընտանիքում եղել է երկու հատ երեխա. Մեկի աննու բադալա եղել, մեկի աննու ալեկսանա եղել։ Այդեղիս անցել են գետով, ջրականով եկել են Հադրութ։ Որ հասել են Հադրութ, Հադրութում ալեկսանը մահացել է, երկու տարեկանա եղել։ Դեղ իրանց հետ եղել է կնոջ քուրը, 16 տարեկան։ Մենակ մնացել է բադալը, Սարկիսը Սարկիսի կինը Թամարա, մեկ է տրանց մեծ աղբերը, Մնգսարը իր ընտանիքով։ Դրանք եկել են, որ գնային Չանախչի, ոնց որ ասում են ավետարանոց։ Ուզում էին, որ բնակվեին ավետարանոցում, հենց մեր գյուղում, Ավետարանոցի սխնախը մեկ է սխնեքից, ինչ-որ մարդիկ եկել էին տեղ հողը էին աղել։ Այդ ով, որ իրանից գաղթել է այդ ժամանակ, կանգնեցրել են։ Նույնպես մերոնք են կանգնել ուտեղ։ Մերոնք, որ կանգնել են մեծ եղբայրը, արդեն աղազնացել է, մնացել է Սարկիսը, որ երեխա չուներ, Թամարա, Սանդուղտո, մեկ էլ բադալը, դրանք մնացել են գյուղում, իրար մոտ, նրանից հետո Սարկիսին երեխայացնվել, բայց միասին են, իրանք ապրել։ Սանդուղտո գնացել է, սկսել է պինա, հաստխել է, այդ հացով բադալին պահել է, այն ժամանակ ոնց Սովետի օրը կեն ասում կուլակներն են, այդ ձեմին բա, դրանց մոտ աշխատում է ինքը։ Գալիս է դարնում է 56 տարեկան, բայց չի ամուսնացել, 56 տարեկանում իր ատերը գնում է մի հատ 16 տարեկան աղջիկան դինում Բահար անունով, ծնողներ չի ունենում, ամուսնանում են։ Ամուսնանում է նրանից հետուը լինում է 12 երեխը, 12 երեխան ամեն մեկը մի պատճառով մահանում է, մնում են 4 երեխը, 4 երեխայից մեծ հորքուրը Սարուշեն ամուսնանում է, հիվանդանում գալիս է գյուղում մահանում է, բայց ես որ ծնվել եմ, այն երեքին ես տեսել եմ։ Այս տատիս մեծ երեխեն Մովսես անուման, ոտսը վերևից ընգնում է, ինքը գալիս ոտուրան մեջ մահանում է, տատս հղի անում, գնում է անտար, պապասատանվում, չի բերմտում,
ինքը այդ վշտից երեխուն թողում է մի հատ բանի տակ, գալիս է տուն, որ գալիս է տուն աղջիկը իր աղջիկը, աստղիկը, հարցնում է բան չի խոսում, գնում է ճարում է երեխուն բերում է, այդ երեխուն աստղիկն է պահում, որ պապաս արդեն մեծանում է, ուղարկում են Հադրութ, երկամյակ կա ընդդող, գնում է, սովորում է, որպես ուսուցիչ։ Գալիսան մի երկու տարի աշխատելուց հետո իրան տանում են արդեն ծառայության, իր օր մնացած ինքը պիտի տուն գար, պատերազմը սկսում է։ Պատերազմից հետո մնում է մինչև 45 թվականը։ Պապաս պետ Բելարուսիայից, որ հետ են նահանջում, գալիս են Լենինգրադ։ Առաջի հերոսը կոչումը պապայիս տվել են Լենինգրադ։ Գերմանիայի մոտերքում պապաս վիրավորվում է, գլխից իր վիրավորվում, թևից էլ, ոտից էլ։ Պապայիս պատմազներով, որ պատմում էր, թե ինչ էր տեսել, ոնց ա եղել, ամենածանրը այն ա եղել, որ ասում ա ճանապարհով գնալուց ենք եղել, որ գնում էինք, ինչ-որ մի հատ տեղից գոլորշի էր բարձրանում, ասում ա մեկը մեկից հարց տվեց, ինքը էս ինչ գոլորշի ա, ասում ա բան արինք ընդող, արդեն ասացինք, որ սենց ա, եկել ասում ա մենք կողքները քանդեցինք, տենակ լրև երեխեք են։ Գերմանացիները ասում ա արյունները քաշել են, մնացածը լցրել են այդ փուսի մեջ ու ծածկել են։ Պապայիս պատմածներով, որ ասում են թևից բռնում էր, թևներ մնում ձեղից, ոտների բռնում, ոտներ մնում ձեղից։ Պապաս, որ 45 թվականին եկել ա, եկել են տատին ասել են պենը, տատիտ տղըտ գալիս ա էլ է, տատս ասել ա, ինչի ա գալիս ասում ա, ոտը կտրած, ձեղը կտրած, չի կարող անալու քայլի բան, պապաս հետևիցը լսում ա, գալիս պատատվում ա տատիս, ասում ա, ոտս էլ ա ձեղը ձեղս էլ, ճիշտ ա, որ վիրավորվել եմ, բայց գլխից մարդ չկա։ Այդ էլ ա պատմել, որ արկը որ պայթել ա, որս է բանա այդ քամին վալնան, որ տուվել ա ես ստեղեց լրիվ վեկալել ա, լրիվ ես մաշկը վեկալել ա։ Ըտենց եմ միջև վերջ գլխի վրա ասկոլկաններ կային, ականջ մոտ ասկոլկաններ կային, պապայիցս ես շատ բան եմ սովորել, շատ շատ, նույնը եմ մամայից, մամաս եղել ա Ագրանում, ավարտել ա Ստեփանակերտում, ինքն էլ լրիվ գերազանց, աշխատել ա 10 հատ մեդալ ստացել մամաս, որ պապաս մնացել ա 86 թվականին, ես 86 թվականի մայիսին արդեն տեղափոխվել եմ ստեղ, մտել եմ Ստեփանակերտ աշխատանքի, Կալի ֆաբրիկայում, ես ամեն շաբաթ գնում էի գյուղ, հետ էի գալիս, ես 86 թվին եկել եմ, 88 թվին շարժումը սկսվել ա, շարժը ժամանակ ինքս եղել եմ հրապարակում, քշերցերեք, արել ենք այն ամենը, որ
ոչ մեկը չէր անի, որպես Ղարաբաղցի լրիվը հրապարակում էին։ Գնացել եմ տեսել սենց թուրքի ոստիկանները կանգնել են, շիտերով այս ձևի, բայց հրապարակն են լիքը մարդիկ են, ամեն մեկը 30 հոգի գրուպայով էլի, կանգնում էին տենց, լրիվը շարվանք, Աննու Մարտինայա, հիմա խնածը խարանը, ասեց ինչ պիտի անենք, ասեց մի դեր որտենց է մետր ու կեսի վրա, թող իրանք երկու մետրի վրա բենյան կանգնենք, մետր ու կեսի վրա կանգնենք, բայց տղամարդկանց հետ քաշենք։ Այդ օրը սենց մեկը մեկից լի, սենց գնում էինք արանքում գալիս էինք, որ ոչ մեկը առաջ չգար, իրանց ոչ մի բան չանի։ Եկել ամիջը ժամը երկուսնով, ես էլ առավոտով էր դուրս եմ եկել տանից, գյուղից, սոված, երեխեքին ասում, երեխեք համ ծարավ եմ, համ սոված եմ, ես երեխեքը գնացել են ջուր բերին, ջուրը խմել եմ, հետնել երկու կտոր տավարին միս էր, կարող ադուղությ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 ու թղթի մեր պատատատարանում, այդ միսը սենց վեկալում եմ, այդ թուրքին սենց դեմ եմ տարես, ասում եմ արգեր, արդե մենք գիտենք, իրանք ինչ է համար են բերել թուրքերին, եթե ինչ-որ տղամարդներ կարող հրահարեին, զենքը կապերին հայերի վրա, բայց մենք կանայքս, նենց ենք հարել, որ զող չտայինք մենք, որտե մեր տղամարդիկերն էին պետք մեր կանայք են։ Այդքանից հետո հենց հետ նույն օրը, որ իրանք դուրս եկան գնացին, Գևորգը որ իրանց հետ գնաց, չմնաց ստա։ Արդեն իրանք որ եկան գնացին, մենք լսեցինք, որ Սումգայիթ չկա։ Սումգայիթից ով որ մնացել փախել եկել է, մի հատ մարդ կար չանաղթացի էր, ոնց են իրա հինգ տարեկան էրեխուն, իրա աշկի դեմը բրնաբարել ու սպանել, ոնց են կնորը բալկոնից գցել տակը, կներ եք ինձ որ ասում եմ, ոնց են իրան սունաթել, այդ մարդը որ եկել է, արդեն խլագարված էր արվում, մի հատ խլագար, ոչ մեկը չէր կարա այդ մարդը սփոփեր, ոչ մեկը չէր կարա, ոչ մի բան աներ, որտեղ այդ մարդը իր աշկի դեմը տեսել է իր ընտանիքը ինչ են արել։ Մի օր գնացել եմ գյուղ եկել տեսել, ճանապարի վրա, ոնց որ ասնեմ տորդ բարով սայեց, մարդիկ լրիվ նստարած, դիկյակը ինչի մոտիկ ասել եմ հարցրել, մենակ էն եմ հարցրել, որ ընդեղից հելել եք, դուրս եք եկել, ինչ եք վերցրել, ինչ կարելի ալի վերցրել, մի հատիկին հետ դարավ ասեց, գիտես ինչ, ամեն ինչը կարաս, բայց ամենաթեթևը ձունը, եթե կարողանալ ձուր շատ վերցնես, ձուն համ ջրի տեղը կտա, համ հացի տեղը։ Մի օր հրապարակում սենց էլի կանգնած խոսում էինք, մեկը տենանք թուրք մի հատ հաղորդավար, ասում է կար մի շուկայից իբրև խպել են, ղաջար իմ հորը սպանել են, ես իմ ինչ են արել, շուղ եկա երեխեքին ասում, երեխեք, կտենակ, որ բաղը մտնելու եմ կար մի շուկա, շատ ուրախ եմ, որ նենց ընկերներ ունեի, առավոտվա ժամը 6-ին ես մտել եմ գյուղ, առավոտվա ժամը 9-ին իրանք հարազակվել են կար մի շուկայի վրա, բերջ, ենել աղաջար ընդող, դու դա պիտի սկացածունիս,
վեր գջել է եկավում վեր ասկենան մեր խոցուկամակը հենչ չենումա, գավրիկն էր ալպենը, կամանձիրը, եկավում ուզուխա ավտուբուսը ռխանգալ, ավտուբուս են պենը, մարդկանցը կտորալում, հենց մեր շենան պիտի տրխտեք, թրահասած պենը, սորպ, մզ պիտի զենքնար վերունք գիտայինքլի վերի հունցա, մեր տղամարդկանց կողքին պիտի վնը կնայինք, դե թամե հենք հունցոն մեր պակալին էին մտացում, ես գիտեմ չում, բայց մուկ մտացում ենք լալ, վեր թորքերը դուսկյայի, ըրալունք, ամեն ինչը ստեղծալունք, դա ինձ հետ ոտու գիմուս վերին այսուն թվականին ավելի պիս ալարան, հունցերը սով ալարան, ինա մարդիկ կանլի, վեր մին երկու հետ ուզորին բացատրի, տսան վեր այդ մարդին հետաքրքրում ասորվա իրան մաշինում, հետաքրքրում ավոսկեին, հետաքրքրում ավոսկեին, հետաքրքրում ավոսկեին, հետա այդ հետաքրքրում ասմ չէ, տոնուս թողալում, վղը ծերկած կյունում ավոսկեին, էք սերկալ որ տղնովական ենք կամ կյուրդ, կամ եզդի, կամ ասորի, գյունքիք էք սինչուկ տղնովակա, սորվա իրան, շատ ծավալի այն ձիտի։ Իսկ կզմը վղթենել ես վերջումս ես ինմ լատ անում, շինում։ Վես կսալըն սես է եկա։ Ես այդ վղթեն ուտուգիմուս վեր շինումը ժամը հենգին, չորսեն հենգին երկասից կնում։ Այն մլատանը ծիրքիս գործարը, գործն էիս, վես սես է եկա։ Հադրութն է մոտույա, հադրութ ավել թխըման, տոնու շղարմը, ասա մի երևի երկրաշարժա։ Դուս մեկա երշատասա, այն է կերմիրած, սկզբից վեր տխալուն ուրյանք, հադրության ընգունին հիշկան լագատրն է ալող ծրվում դուլա։ Ես ծավում էին, վե այդքանը տսնալավ, վեշ մինն դղ կազմակեր պարջվեր խրամատ կտրին, գոն է հայուր մետր հեղավորությունան, վեր կնենք տղամարդ նղթ կողքող կպիտինին, համախումված պիտինին, մենք է այդ բերամբացությունները վեր մզ-մզ խոսումոն, ստես-մտես պեներ ունանան, դա այդ պիտի վերացնին, ոտև ենչ խեն այդ պեները լաչի։ Կնգանա ասի միրթա� տա գիտում ուսլի, շատ պեներա հարկավեր, միասնություն ամս հարկավեր։